Սյունիք Ալիևի մղձավանջը։ Ալիևի մղձավանջը Սյունիքն է, եւ նա ճիշտ է։ Ալիևը գիտի, որ Ադրբեջանի Սյունիքն է հաղթելու, եւ նա կրկին ճիշտ է։ Բայց ինչու է Սյունիքն այսչափ վտանգավոր Ադրբեջանի համար։ Սա շատ հետաքրքիր հարց է, իսկ պատասխանը նույնչափ հետաքրքիր, որովհետև ուկրաինական պատերազմից հետո նոր աշխարհ է, որտեղ Սյունիքը գերկարևոր, mega important կապող օղակ է դարձել։ Ով վերահսկի Սյունիքը, նա վերահսկելու է աշխարհի կեսը։ Այսքան գերկարևոր է դարձել Սյունիքը։ Արդեն գրել եմ, որ այսօր մոտ 4500 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Սյունիքը այնքան հարուստ է, որ 10-15 միլիոն բնակչությամբ երկիր հանգիստ կարող է կերակրել։ Գումարած Սյունիքի բազմաթիվ բարձրագագաթ լեռները, որոնք Ադրբեջանի համար ռազմաստրատեգիական մղձավանջ են։ Եվ ահա այս նոր աշխարհում երկու քաղաքական թզուկներ՝ Պուտինը եւ Ալիևը, ցանկանում են նստել Սյունիքում եւ հսկել աշխարհի կեսը։ Այսօր Սյունիքի մեջքին արդեն կանգնած է Ֆրանսիան եւ Հնդկաստանը, ինչ որտեղ նաեւ Իրանը։ ԱՄՆ նույնպես ուշադիր հետևում է, անգամ Չինաստանն արդեն չի ցանկանում ռուսական փական Սյունիքում։ Աշխարհի մեծերը փոքրիկ Սյունիքում լուրջ շահեր ունեն, եւ սա հրաշալի է։ Սա մղձավանջ է Ալիևի համար։ Նա հասկանում է, որ Սյունիքը երկրորդ Իսրայել է դառնալու, սոսկ ժամանակի հարց է։ Բայց քանի դեռ Սյունիքում ռուս զինվոր կա, Ալիևը հույսը չի կորցնելու։ Ուստի Սյունիքից ռուս զինվորների հեռացումը գերկարևոր ազգային շահ է հայերի համար։ Այս օրերին Ալիևը Ադրբեջանը կրկին բզբզում է։ Մարդիկ ինձ հարցնում են՝ լայնամասշտաբ պատերազմ կլինի, ոչ, չի լինի, Վարասյունի, միջազգային իրավունքի մասնագետ վերլուծաբան։ Մարտի 25-ին տեղի է ունեցել Հայաստանի վարչապետի հեռախոսազրույցն ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ։ Ըստ կառավարության տարածած հաղորդագրության քննարկվել է Հայաստանի եւ ԱՄՆ միջև ռազմավարական գործընկերության հեռանկարը, նաեւ խոսվել է ռեգիոնալ հարցերի մասին։ Կառավարության պաշտոնական հաղորդագրությունը հայտնում է, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է այսպես կոչված խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցման բանակցային ընթացքի մանրամասները եւ հայտնել, որ պայմանագիրը սպասում է ստորագրման։ Հայկական կողմի հաղորդագրությունը բավականին համեստ է։ Կունենա ԱՄՆ պետքարտուղարը նաեւ հեռախոսազրույց Իլհամ Ալիևի հետ։ Փաշինյանի հետ հեռախոսազրույցը փաստացի առաջինն է ԱՄՆ նոր վարչակազմի պաշտոնամուտից ի վեր։ Մարկո Ռուբիոն հայտարարություն է տարածել հայ-ադրբեջանական պայմանագրի համաձայնեցման մասին տեղեկատվությունից հետո, ողջունելով համաձայնեցումը եւ խոսելով հնարավորինս արագ ստորագրման անհրաժեշտության մասին։ Դոնալդ Թրամփի վարչակազմից Ռուբիոն առաջին բարձրաստիճան պաշտոնյան է, որ հաղորդակցվում է Երևանի հետ։ Համենայն դեպս պաշտոնապես հրապարակ կավ։ Ադրբեջանի հետ օրեր առաջ կապվել էր Թրամփի ազգային անվտանգության հարցերի խորհրդական Ուոլցը, որն ի դեպ հայտնվել է տեղեկատվական սկանդալի կենտրոնում, եւ այն բանից հետո, երբ փաստացի նրա պատճառով արտահոսել են մանրամասներ Եմենի հութիներին ԱՄՆ հարվածների վերաբերյալ։ Ուոլցը հայտնել էր, որ խոսել է Իլհամ Ալիևի օգնական Հաջիևի հետ։ Թրամփի խորհրդականը փաստորեն չի կապվել նաև Երևանի հետ։ Կարող է լինել աշխատանքի բաժանում։ Ուոլցը կապվում է Բաքու, Ռուբիոն Երևան։ Դժվար է ասել, որովհետև ի վերջո Ուոլցի եւ Ռուբիոյի կարգավիճակները նույնական չեն։ Բոլոր դեպքերում էականն այն է, թե արդյոք նահանգներն անմիջական հետաքրքրություն ունի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանագրով, թե ավելի շուտ հետաքրքրված է ռեգիոնալ ընդհանուր իրավիճակով եւ զարգացման միտումներով։ Առայժմ այսպես ասած թեմայի մեջ մտնելու համար։ Իդեպ հատկանշական մեկ այլ հանգամանքի այն, որ ԱՄՆ պետքարտուղարը Երևան է զանգահարել այն օրը, երբ Հայաստանում է նաև Իրանի ԱԳ-նախարար Աբբաս Արաղչին։ Սա իհարկե բավական հիմք չէ եզրակացնելու, որ Ռուբիոն կարող էր հենց այնպես էլ պլանավորել հեռախոսազանգը, գուցե հայ-իրանական շփումների վերաբերյալ էլ իրազեկվելու հնարավորության համար, բայց բոլոր դեպքերում հանգամանքը ուշագրավ է, որ Երևան նրա առաջին հեռախոսազանգը փաստորեն զուգադիպել է Իրանի արտգործնախարարի Երևան կատարած դարձյալ առաջին այցի հետ։ Նյութի աղբյուր, Առաջին AM։